Վախեցար։ Ոչ, բայց ինչու ես մահ սփռում այս պայծառ առավոտին։ Այս նետը ինձ բերեց քեզ մոտ։ Ծարավ եմ, ջուր տուր խմեմ։ Դու ծաղրում ես ինձ աղջիկ։ Ճամփորդին ծաղրելը մեր օրենքից դուրս է։ Դու հոգնել ես որսից։ Ահ, բայց քիչ խմիր։ Քիչ խմիր։ Անունդ ինչ աղջիկ։ Ինձ Անահիտ են ասում։ Ում աղջիկն ես։ Հովի Վարանի։ Իսկ ինչու ուզեցիր իմանալ, թե ով է իմ հայրը։ Մի մեղ չգործեցի, որ հարցրի։ Ուրեմն ես էլ մեղ չեմ գործի, եթե հարցնեմ, ով ես դու։ Ես մի ճամփորդ եմ, որին դու ջուր եւ բերկրանք տվիր։ Ինձ եմ։ Չգիտեմ ինչու։ Հաճելի է մեր այս զրույցը։ Ես մի ճամփորդ եմ, որ պետք է շարունակեմ իմ ճամփան։ Մնաս բարով Անահիտ, թող քո սիրտը դրախտային թռչնակի պես միշտ երգի։ Բարի ճանապարհ, աստղը թող միշտ պայծառ։
Աղջիկ սիրելի երևի տանջալից բան է, չէ Հրան։ Գուցեև տանջալից է, բայց վաղը քո չափասյան օրն է տոմնելու։ Աղ, ինչ աղջիկ տեսա ես աղբյուրի մոտ Հրան։ Ու չպետք է մտածես աղբյուրի մոտ տեսած աղջկա մասին։ Չկա ավելի չքնաղը, քան Նուրեդին արքայի դուստրը։ Փերուզան, քո հարսնացուն։ Օրհնվի երիտասարդությունը, վաչական զավակը, չափահասությանդ այս տոնին, մաղթում եմ քեզ երկար արև ու երջանկություն։ Մեծ հաճույքով վարպում եմ այս 10 բադուր քո սանիկի արևշատությանը։ Հրաշալի են քո երկրի վարդը, Նուրեդին արքա, բայց ամենից չքնաղը, դուստրն է, Փերուզան։ Երկիր կուսան և գովք նրա արքայադուստր Փերուզայի։ Փերուզայի գովքն անեմ ես, կանաչ բարադուն նմանելով, նայում էլա ակուբ ես, ասես կահի վրանելա, կահի վրա, նայում էլա ակուբ ես, ասես կահի վրանելա, կահի վրա։ Արջանագույն շուրթեր ունի, հոր զարատի գյումաննա ույսմ երեսի հերեգիտ է մեր աշխարի գումաննենա ույսմ երեսի հերեգիտ է մեր աշխարի գումաննենա Փերուզայի գովքն անեմ ես, նրանց աղջին նմանենա, կարծես արդամ ծաղկած պարդես, Ակաչների չիմաննելա, Կարծես արդամ ծաղկած պարդես, ակաչների չիմաննելա, Նուրեդին արքայի հրամանով նվեր եմ բերել քեզ թակուի աշխեն, 12,000 արաբական նժույգ, միևնույն գույնի քամու պես սարագաված, 12,000 ընտիր պատանի մեր երկրից, 12,000 զենք ու զրահ ամրակուր պողպատից, նաև 12,000 ոսկեզոծ գոտի գոհարազարդ։ Կուրակը հասունացել, դարձել է նժույգ, քո նախանձելի իշխանության իմ բարեկամ Բահադուր, շուտով վերջ կլինի, արդյոք ժամանակը չէ փորձելու թամքն ու սանձ։ Իսկ եթե Փիրուզան դառնա վաճականի կինոմ, իմ ուժն ու երախտագիտությունը… Ով արքայից արքա, ով բարյատ ծով, որքան լավ եմ հասկանում ես ես։
Մվեր ընդուներ ինձանից այս ոսկեվարդ Աշխեն տակուի, վարդը սիրո ծաղիկն է, թող բացվի այս վարդը քո որդու սրտում։ Միևնույն ծաղկից մեղուն մեղր է ծծում, իսկ օդը թույն։ Ինչ ես ուզում ասած լինել, Գուսան։ Անթիվ են մեր երկրի վարդեր անուշաբույր, մի դիմիր հրավոր պարտեզներ թակուհի, ոսկյա վարդերը, չար վարդերը։ Հեռացիր, Գուսան։ Դու դարձել ես շապահաս, ով արքայազն, հագեցրու այս սուրը թշնամու արյունով, և մենք, քո հավատարիմ զինվորներս, կփարաբանենք քո արիությունը։ Վաչագա։ Մեր երկրի հին սովորության համաձայն ես հանձնում եմ քեզ քո հանգուցյալ հոր սուրը։ Երդվում եմ, որ այս սուրը կգործադրեմ իբարս հայրենիքի։ Սպանիր երկչին, Վաչագան։ Միթե ձեր երկրում ճշմարիտ խոսքի համար սպանում են։ Արծաթափայլ ուրենին, իմ թախծոտ ընկերուհի, ասում են, թե դու էլ ինձպես սպասես քո յար ճամփորդին, կորացել ես վշտից ուրենի ու թեքվել ջրերի վրա։
Եկա քեզ տեսնելու։ Ես նույնպես։ Միթե ժամ է մեկնելու։ Ասա, ինչ անունով կոչեմ քեզ քո մասին մտածելիս։ Ես մի ճամփորդ եմ, ինձ դու խնդություն շնորհեցիր եւ թախից պատճառեցիր։ Վաչագան։ Իթե Անահիտը թանկ է մորիսը։ Անահիտ, դու որտեղից գիտես նրա անունը։ Ներ պատեզի սոխակները ինձ լուր տվին։ Բայց գիտես արդյոք, թե ինչ կբերի մեզ Նուրիդինից հասումը։ Վտանգը մեծ է։ Ես քեզ հասկանում եւ ցավակցում եմ, բայց դու պետք է ամուսնանաս Նուրիդին արքայի դուստր Փիրուզայի հետ։ Ամուսնանալ չսիրած աղջկա հետ եւ վանել սիրածին։ Ես սննել ու խնամել եմ քեզ։ Ինչու համար։ Որպեսզի տամ հովվի աղջկան։ Այն ժամ նետիր իմ սիրտը Նուրեդինի ձերի սմբակների տակ։ Վաչագան, զավակս։ Ունկնդրիր զարմանալի համբավին, ով հովիվ։ Մեր թարապանց աշխեն թակուհին կամենում է խնամյանալ քեզ հետ։ Խնամյանալ։ Նա կամենում է ամուսնացնել իր որդուն, Վաչագան արքայազնին, քո դուստր Անահիտի հետ։ Երևի ուրախությունից լեզուդ կապ է ընկել։ Չկարծես, թե մենք ուզում ենք բռնությամբ տանել աղջկան։ Քո կամքն է, կարող ես և մերժել։ Ես շնորհապարտ եմ աշխեն թակուհուն այդ մեծ պատվի համար, բայց լավ չէր լիթ առաջ իմ աղջկան հարցնեք։ Անահիտ, լույս ու խնդություն քո աչքերին Անահիտ, աշխեն թակուհին և Վաչագան արքայազն
ինձ ուղարկել են խնամախոսության։ Աշխեն Թակունի, Վաչական արքայազն, ես նրան չեմ ճանաչում։ Իսկ միթե դու չես հանդիպել արքայազնին աղբյուրի մոտ։ Աղբյուրի մոտ։ Իմ ճամփորդը։ Ահա թե ինչու նա չասած իրան։ Ինչ ջուր ես դու նրան տվել, այդ օրվանից նա դադարություն չունի։ Գուցե դու կախարդ ես։ Են թակուհին կամենում է, որ դու արքայազնի հասնացուն լինես։ Մի անհանգստանա, դու պալատ չես մտնի այդպես աղքատիկ։ Այս մետաքսները, ապարանջաններն ու մանյակները բոլորը քեզ համար են։ Ինչ որ բերել եք, ետ տարեք։ Ասացեք արքայազնին, որ ես կընդունեմ միայն այն նվերը, որ նա պատրաստած կլինի իր սեփական ձեռքերով։ Ինչ է ասածիդ իմաստը, Անահիտ։ Ով է իմանում, թե Բախտյանիվը ինչպես կդառնա։ Աշխատանքն է միայն, որ երջանկություն է բերում։ Այս է իմ միտքը, այս է իմ հավատը։ Այս թող փորձություն լինի սիրող սրտի համար։ Ես կհայտնեմ արքայազնին քո այս տարօրինակ պայմանը։ Ինչ շնորհք ունենք եւ ինչ արհեստի վարպետ ենք։ Մեր ջրին ու
Պես արքայազն, կավի մի փոքրիկ գնդիկ իմ ձեռքում, նոր կյանք ես ստանում։ Հարցանք կանովին, հարցանք հնդովին, հարցանք աշխարհին, բարիք վերովին, հարցանք կանովին, հարցանք հնդովին, հարցանք աշխարհին, բարիք վերովին։ Մի հասարակ կարիկատոր վարպետի ձեռքում փոխակերպվում է աստվածային երազանքին։ Հայր, պես արքայով։ Աշխատանքն երբեք չի մարում, նա սերունդների ձեռքով է գալիս ու արհավիտյան մնում աշխարհում, նա սերունդների ձեռքով է գալիս ու արհավիտյան մնում աշխարհում։ Հարցանք մեր ջրին ու հողին, մեր հողում կյանքը ստեղծողին։ Ո երկիրը նման է ծաղկով այգու, բայց այդ այգին միշտ մեր սրերի պաշտպանության տակ է։ Հարցանք աշխատող բոլորին, հարցանք դարձողին ու կարուտողին, հարցանք աշխատող բոլորին։ Կարող ես սովորեցնել ինձ քվարեստը վարպետ։ Այո, կարող եմ։ Ես ուզում եմ հյուսել մի աղբյուր և ածտափայլ ուրեմի։ Այնպես որ ջուրը զրնգա և տերևները սոսապեն։ Կարող ես։ Այո, կարող եմ։ Զարմանալի եմ, որ ես հանգիստ ու անվրդով շատրանջ եմ խաղում այս պալատում, որտեղ հենց նոր չտեսնված վիրավորանց հասցրի իմ աղջկա։ Սարսափելի է նույնիսկ մտածել։ Աշխեն թակուհու որդին հովիվների ու ջուլհակների ընկերության մեջ։ Ինչով վարձադուց լինել այդ վիրավորանքի համար։ Զգուշացիր, առաջ եմ մղում ինձին, Բուրետինի պարաբանց այրուծին, անցնում եմ սարմանդ։ Քո խաղը և նամանավանդ խոսքիդ եղանակը ստիպում են մտածել։ Դու երդվեցիր 40 տարի չհարձակվել մեր սահմանների վրա։ Օրենքը մեր ձեռքինը։ 40 տարին մենք կհաշվենք 40 լուսին, 40 լուսինը 40 օր, 40 օրն էլ 40 ժամ, անպատվության ժամ։ Դու սխալ քայլ ես անում, ձիերին ընդեմ դուրս կգա հետևակ։ Իմ նպատակն է կործանել քո թագավորությունը։ Բայց իմաստուն խաղի նպատակը ուրիշ պիտի լինի։ Քեզ դուր չի գալիս իմ թագավորը, ինձ է։ Խեղճ Փերուզան այսօր մեկնում է մեր քաղաքից։ Փերուզան մեկնում է։ Դու գունատվեցիր, ձեռքերը դողում են, դու սիրում ես նրան։ Այո, սիրում եմ։ Նա ուզում է քեզ մնաս բարով ասել Հրանտ։ Ես եկել եմ հրաժեշտ տալու Հրանտ։ Ես կհեռանամ գիշերով, երբ քաղաքը քնած կլինի։ Թող չիմացվի իմ անպատվությունը։ Թող ժամանակը բուժե քո վերքը։ Իսկ քոնը կամոքի։ Երբեք։ Դու վրեժ
կկարնես իմ փոխարեն։ Ումնից։ Նրանից, ով արժանի չի այլևս իմ սիրուն։ Վրեժխնդիր եղիր, իմ հրանդ, պարգևը մեծ է լինելու։ Բահաթուրը, հավատա նրան։ Դու պետք է հասկանաս հրանտ։ Ազնվազարվ մարդիկ թույլ չեն տա, որ աշխեն թակուհու որդին ամուսնանա մի հովվի աղջկա հետ։ Մռայլ ամպեն կուտակվել պալատի վրա։ Ինչ պետք է անել։ Մեզ հետ լինել։ Պարգևը մեծ է լինելու։ Հասկացար։ Սուրը երկու սայր ունի, մեկ սայրում սեր, մյուսում ընկերություն, երկուսն էլ սպանում են։ Նարիման, մնա այստեղ, եղիր իմ հեռադեսաչքն ու իմ հատուսու։ Նարիման, հանձնիր այս մատանին իշխան հրանտին։ Արհեստին դիրաբետելու համար արքայազն անհրաժեշտ է երկարատև ու համար աշխատանք։ Ես կաշխատեմ վարպետ։ Ոսկեկար զգեստների մեջ անգամ չմոռանաս արտացյա ուրին։
ուրախ երկը, իմ թանկագին արանդ։ Երդվում եմ մայր, ես չեմ մտնի ամուսնական առագաստը, մինչև չլուծեմ քո մահվան վրեժը։
Արարչյան բախտը քեզ եմ հանձնում Անահիտ։ Եթե 7 լուսին բոլորելուց ես չվերադառնամ, գիտիր, որ ես կամ կենդանի չեմ, կամ փորձանքի եմ հանդիպել։ Մնաս բարով Անահիտ, առաջ հրանց։ Վաչագա։ Այստեղ արքայից արքա նուր էդինի երկիրն է։ Սահմանը սախտողին կանիցե կրակ և ջուր ստեղծողը և անցավորը հավիտյան կդառնա իմ ստրուկը։ Մեծ է իշխանությունը և ահալի է ցասումը Նուրեդդին արքայի։ Զգուշացիր արքա, կարիճի բունն է մեր դիմաց։ Հետ չդառնանք արդյոք, չկանչենք օգնության մեր քաջարի զորքին։ Ամաչիր հրանտ, առաջ, դեպի առաջ։ Բան եմ գուշակում, որ ինչ ամբախտություն, դու փորձանքի մեջ ես Վաչագա, իմ սեր, դու փորձանքի մեջ ես Վաչագա։ Դինագործներ, ըլնդագործներ, որմնադիրներ և բոլոր նրանք, ովքեր արհեստ գիտեն, մի կողմ կանգնեն, իսկ մնացածներին կտրորեն թղերը։ Ով ես դու։ Այս մարդը գիտե թանկարժեք փարչագործել։ Երկուստ էլ մի կողմ կանգնեք։ Իմ թակուհի, սուրը քո ձեռքում պետք է փայլատակի ու շանթահարի։ Ամուր բռնի սուրդ, ավելի համարձակ։
Դու չխաբեցիր ինձ կլանավոր, Նուրեդին արքան լավ կվճարի ինձ այս բանի համար։ Բայց վաչական թագավորը եւ Անահիտ թագուհին սրա համար քեզ մի պարկ ոսկի կտային։ Պարկ ոսկի։ Դու ծաղրացվել ես եղել կլանավոր։ Աշխատիր։ Մի պարկ ոսկի։ Դու դեռ հույս ունես, վաչական։ Փրկության եւ ոչ մի հույս։ Բայց հավատացած եմ, որ իմ փարչան կհանդիպեցնե ինձ իմ թշնամի Նուրեդինի հետ։ Շատ քիչ է մնացել։ Վիրավորացի ես Նուրեդին արքան, այս ամենը գին չունի, բայց սահա թանկարժեք մի փարչա, որը գործել է գերիներից մեկը։ Նա ասում է, որ մի ժամանակ աշխատել է վաչականի պալատում։ Վաչականի պալատում։ Նա տեսել է վաչականին։ Չգիտեմ տիրուհիս, միայն իմացա, որ այս փարչայի միջոցով հեշտությամբ կարելի է մուտք գործել վաչականի պալատը։ Ասում եմ, վաչականը հիվանդ է, եւ ժողովրդի աչքին չի երևում։ Հրամայում եմ քեզ, վաչարական ձևացիր, մտիր Անահիտի պալատը եւ իմացիր վաչականի անայդացման գաղտնիք։ Այն ժամ ես կնետեմ իմ այրուցին եւ թղերը նրա պետության բուն սիրտ։ Ուղեկցիր ինձ փարչագործող կերի մոտ։ Կալանավոր, դու աշխատել ես վաչականի պալատում։ Ասա, որտեղ ես տեսել նրան։ Ինչու ես լռում։ Պատասխանիր, դու կստանաս ազատություն եւ ոսկի, շատ ոսկի։ Ռուկներ, ջրակ։ Վաչական եւ դու իշխան հրանտ։ Ինչ պատիվ, ինչ ուրախություն։ Շահթայել։ Երկուսին էլ։ Անդրծովյան երկրներից, կապույտ լեռների այն կողմից նրա համար ոսկեթել փարչա եմ նվեր բերել, որը գին չունի։ Դու ճիշտ ես վաճառական, այս փարչան գին չունի, սակայն ոչ մի ձեռագերտ չի կարող իր առաջից բարձր լինել։ Դեռ այստեղ այս փարչան գործող վարպետին ես կպարգևատրեմ երկուսիդ է։ Այս անգամ արարիչն ավել չէ, քան մի թշվառ արարակ։ Սրա գործողը մի հասարակ ստրուկ է։ Անունը։ Չգիտեմ,
Այս փարչան ես գնել եմ Հնդկաստանում մի հրյայից։ Հրյան գնաց է եղել Արաբստանում մի պարսիկից։ Պարսիկը Բյուզանդիոնում մի հույնից։ Այդ երկրներում հազարավոր ստրուկներ կան։ Ով գիտե նրանց անունները, Թագուհի։ Իսկ ինձ թվում է, որ դու գիտես նրա անունը վաճառական։ Ինչու ես թաքցնում դեմքդ։ Բայան է տղամարդուն լինել քո արկված դեմքով։ Այդպես է իմ երկրի սովորույթը, Թագուհի։ Բայց այժմ դու մի երկրում ես, որտեղ մարդկանց դեմքերն ու հոգիները բաց են։ Դու պետք է հապանակվես իմ երկրի օրենքներին։ Համայում եմ, բաց երեսը։ Հարիմանը, Նուրեդինի համարզը։ Վաճականը վտանգի մեջ։ Նա կանչում է մեզ։ Նա Նուրեդինի ձեռքումն է։ Տարկա, անահիտի զվախն բեր անցան գիրճը և հիմա գետապին է։ Դրանք թագարդ են ընկել, շանթուկ այցեքի նման կչայթ են նրանց գլխին, աշխիլ չերով, սպիդակ չերով, սև չերով։ Իսկ հոտի աղջիկ անահիտին բաժին նրա իմ սյուս տուտակների։ Ձերքին մեջ սուր բռնելու ողորմելի ջուլխակուհի։ Այս սուրով ես կկտրեմ քո ծամերը, քաջասիրտ Փերուզա։ Դեռ սուրը չքաշած, նետահար կանեմ քեզ պարծենկոտ։ Նրվեջը լուծել հանգիստ մենամարտում, լսում ես դու, քաջասիրտ Փերուզա, լսում եմ հովբուհի։
Բաչական։ Բաչական։ Ահա այդ ձյամը, որին ես նետարարի որսի ժամանակ, ահա աղբյուրը, արծաթափայլ ուրենին, ահա դու Անահիտ, ահա ես։ Իմ Բաչական, լավ հեքիաթ պատմեցի։ Շնորհակալություն հեքիաթիդ համար։ Ժամանակ է, իմ զինագիրը ռանտը կանչում է ինձ։ Ճիշտ չէ, այդ իմ հայրն էր նախ հավաքում։ Դեռ մի ժամ առաջ նա ինձ ուղարկեց աղբյուրը ջուր գրել։ Իսկ ես մոռացա, դες ասեցի։ Կաց Անահիտ, կաց Անահիտ։ Երկնքից 3 խնձոր ընկա։ Մեկը քեզ Անահիտ, մյուսը ինձ, իսկ երրորդը ձեզ, բոլորիդ, ձեզ, որ սիրում եք լսել մեր ժողովրդական հրաշալի հեքիաթները։